Sincer, grăbor patoscane, eli caruac tal, ceriaunit, cam na haruț. Am băs concret. Duc vorpes, duc vorpes. Ievna haruț a nercat, cei ce vorpes se ha ca cați. Băt sarumec. Artsakhi voreve karkhavichak, Azerbaijani kazum. Te voch. Ayo kam voch. Vstaim vor Artsakhi karkhavichaki harts-e gtnum a batsarapes Artsakhum bnakvu hayutsyan iravastsyan gotum. Aisinkan Hayastan patasxanatutyun chuni et harts. Patasxanatutyune mi ban. Che zer tesakete konkret. Im tesakete nae vor Artsakhi karkhavichaki harts-e voroshuma Artsakhum aproh hayutyune. Հասկացա, բայց ձեր համար, որպես բանակցային գործընթացի վերջնարդյունք, հիմա դուք խաղաղության պայմանագրի պատրաստող գլխադասային կառույցներից մեկն եք, այսպես ասած, արտգործնախարարությունը. Հա, դուք խոսեք ձեր արձագանքում կտակ, բայց ես կոնկրետ ուզեմ հասկանալ, դուք բացառում եք որևէ կարգավիճակ Ադրբեջանի կազմում, թե ոչ? Որպես քաղաքացի, իհարկե, այո, ես պատասխանում եմ, այո, այսինքն բացառում եմ։ Դուք ուղղեցիք որպես Հարցը հնչեց, պատասխանը ստացեք, լավ, համեցեք։ Ախ, պարոն Թևանյան, համաձայն չեմ ձեր հնչեցրած գնահատականների հետ, գրեթե բոլոր։ Ես գիտեք, մեր քաղաքական գործունեության ընթացքում մենք բազմիցս խորհրդարանում հիմնականում ականատես ենք լինում մեր ընդդիմադիր գործիչների, գործընկերների որոշակի գնահատականների և պահվածքի, որոնք ցավոք սրտի խորապես չեն արտացոլում արդի իրականության գնահատականը և չեն բխում Հայաստանի Հանրապետության և Արցախի Հանրապետության ներկա տիրող իրավիճակից, կարգավորումներից, լարվածության թուլացմանը ուղված չեն, իրենց բազմաթիվ հայտարարություններ, գնահատականներ շատ հաճախ նաև ունենում են ոչ ցանկալի հետևանք։ Ես կարծում եմ, որ մենք որպես խորհրդարան պետք է որոշակիորեն այժմ վեր կանգնենք այդ ներանձնական կամ ներքաղաքական կամ այլ ձևակերպումներից, օրինակ տեսեք դուք արտգործ փոխնախարին հարցնում եք անձնական կարծիք, ասեմ, հիմա բացատրեմ։ Եթե արտաքին գործերի նախարարը, նախարարի տեղակալը, տվյալ դեպքում պարոն Ղևոնդյանը, ով ունի հսկայական փորձ առնվազն արտաքին քաղաքական ասպարեզում, այստեղ ներկայացնի իր անձնական կարծիքը, ապա անհասկանալի կլինի, թե ինչի համար է ընդհանրապես նա նախարարության անունից այսօր զեկույց ներկայացնում։ Ես կարծում եմ, որ մենք որպես ազգային ժողովի պատգամավորներ այս դահլիճում մեզ պետք է հետաքրքիր չլինի արտգործ փոխնախարարի անձնական կարծիքը, օրինակ ինձ բացարձակ հետաքրքիր չի մեր կառավարության գործընկերների անձնական կարծիքը, որոնք նրանք կարող են արտահայտել, և ոչ միայն կառավարության գործընկերների, նաև ընդհանրապես բոլորի այստեղ ներկաների, որոնք կարող են արտահայտել, ասենք տնային միջավայրում կամ ընկերների հետ զրույցներում, ինձ հետաքրքիր է նրանց կարծիքը, պատկերացումները որպես ընդհանուր համակարգի մաս, և ես այդպես եմ պատկերացնում ընդհանրապես բոլոր հարցերի պատասխանները, որ քննարկում են այստեղ մասնավորապես մի հարցի, որի շուրջ այսօր մենք ունենք բավականին լարված իրավիճակ, արվում է ամեն ինչ, որպեսզի այդ լարվածությունը չվերածվի ավելի բարդ գործողությունների շղթայի և չբերի կյանքի, մարդկային կյանքի կորուստների։ Եվ ես խնդրում եմ և առաջարկում եմ, որպեսզի մենք մեր գործընկերներին չդրթենք կամ չառաջարկենք, չստիպենք անել այնպիսի հայտարարություններ,
մասնավորապես անձնական կարծիքի կամ ոչ անձնական կարծիքի մասով, որը կարող է հետագայում ընդհանուր մի համակարգի պատասխան տալու պատճառ դառնալ։ Եվ այստեղ խոսքը ընդհանրապես չի վերաբերում ձեր հնչեցրած հարցին և պարոն փոխնախարարի հնչեցրած պատասխանին։ Ես հասկանում եմ, որ այնպիսի միջավայր է ձևավորվել, որ այստեղ շատ դրական, լավ էմոցիաներով քննարկում էր տեղի ունենում, բայց առաջարկում եմ նաև չմոռանալ, որ վերջիվերջո տեսախցիկները միացված են և մեզ բացի մեր հանրությունից քաղաքացիներից այլ մարդիկ էլ են հետևում։ Եվ խնդրում եմ անձնական հանկարծ չընդունեք, իհարկանս ձեր գործունեության բոլոր գործընկերների, սա ուղղակի դիտարկում էր, կխնդրեմ հետ այսու այս բանը պահենք, շնորհակալություն։ Մարդիկ իրենց անձնական կարծիքից ելնելով կարող են նաև քաղաքական որոշումներ կայացնել, եթե համաձայն չեն այդ պրոցեսի հետ, ես դրա համար եմ ասում, որպես անձ և որպես պաշտոնյա, դա շատ կարևոր է, ինչ վերաբերում է իրավիճակի լարվածության կամ լարվածության մեղմանը, ժամանակը ցույց է տվել, որ այդ ճիշտ հակառակն է լինում, երբ որ այդ խնդիրներից չի խոսվում և երբ որ կոնկրետ արձագանքները համարժեք չեն լինում։ Հիմա տվյալ դեպքում, օրինակ Շուշիի հռչակագրի հետ կապված, ես համարում եմ Հայաստանի արձագանքը շատ անհամաչափ և սխալ, որ չտրվեց արձագանք Շուշիի հռչակագրին, և Ղարաբաղի հետ կապված էլ հստակ մեսիջներ են պետք, որ մենք իմանանք, ասենք, եթե այդ հարցի պատասխան հստակ չի տրվում, այդ դեպքում հարցեր են առաջանում և տարբեր մեսիջներ են ստանում նույն մեր Արցախի հայրենակիցները, նույն Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, դրա համար շատ կարևոր է մեսիջներ տալը, որ մենք իմանանք ինչի ինչոց է և ինչա սպասում, իսկ լարվածության աճը պայմանավորված է նաև կառավարության կրավարական կեցվածքով և ձերքեր լվանալու քաղաքականությամբ, երբ որ հայտարարվում է, որ դա մեր խնդիրը չի, ռուսական պատասխանատվությանը և այլն, այսինքն արձանագրում ենք, որ Հայաստանը արդեն պաշտոնապես է հայտարարում, որ ինքը Արցախի անվտանգության երաշխավորը չի, ես իրավիճակը փոփոխված է, սրա գնահատականները դրա համար պետք է տալ։ Շատ լավ, ես կարճ արձագանք եմ, պարոն Սուկյասյան, և նախ ձեր գնահատականները Հայաստանի կառավարության կրավորական պահվածքի ձեռքերը լվանալու հետ մեղմ ասած ոչ կորեկտ են և իրականությունից հեռու։ Արտգործ նախարարության դեմքով, Հայաստանի Հանրապետության վարչապետի դեմքով և ընդհանրապես բոլոր հնարավոր հարթակներում բոլոր անհրաժեշտ խնդիրների մասին խոսվում է և այստեղ դուք մի նուրբ պահ նշեցիք, որ անձնականը քաղաքականի հետ չի բռնում և այլն, որևէ պաշտոնյա, որ այսօր համակարգի մաս է, ընդհանուր գլոբալ կառավարման համակարգի մաս է կազմում և նա ունի որոշակի անհամաձայնություններ, հարցեր, այս կառավարության իշխանության օրոք նա կարող է այդ բոլոր հարցերը քննարկման առարկա դարձնել և այն վիճակը, որ այսօր գոյություն ունի ընդհանրապես մեր աշխատանքային մթնոլորտում, ճիշտ ձեր նշածի հակառակն է ենթադրում։ Եվ ես մեկ անգամ կրկնում եմ, տեսեք, դուք ասում եք արձագանք չի կատարվել, մենք կարող ենք բացել և ընթերցել արտգործ նախարարության հայտարարությունները բոլոր այն իրավիճակների մասին, որտեղ որ պետք է արձագանք կատարվել, և դուք կհամոզվեք, երևի չեք հետևել, որոշակի բաներ բացեք թողել, հնարավոր է, ես կարծում եմ, որ արտգործ նախարարությունը, փոխնախարարն էլ այստեղ ներկա, մեր ընդդիմադիր խմբակցությանը, մեր պատկերացումները որպես իշխանություն գրավոր կերպով կներկայացնի, որպեսզի նրանց հարցերը և պատկերացումները, որոնք իրականությանը չեն համապատասխանում, շատ հաճախ փարատվեն։ Շնորհակալություն։ Հաշվի առնելով, որ այնպես քաղաքական հարթակ տեղափոխեցիք, ես կարծիք ունեմ, դե չէ, նկատի ունեմ արտաքին քաղաքականության, մենք ավելի շատ այսօրվա իհարկե արտաքին քաղաքականությունն ինքս էս բանն ամենակարևոր խնդիրներից է, բայց ես ուզում եմ ասել այլ բան, կառավարությանը դուք գնահատական եք տալիս առանց խորանալու, առանց
Da, 30 տարվա սխալ վարած քաղաքականության արդյունքն է, սա մեկ, երկրորդը։ Հիմա շատ ծանր ժամանակահատված է, ես ուզում եմ շատ լավ էլ առիթը, ուզում եմ կոչով դիմել մեր բոլոր հարևաններին, մեր եղբայր հարևան պետությանը, վրացիներին, աբխազներին, ասետներին, ադրբեջանցիներին, թուրքերին, որ դարեր շարունակ այս տարածաշրջանը դարձել են պատերազմական գոտի, dar e շարունակ մեկին մյուսի հետ կրվացել են, բայց այդ մարդիկ հազարամյակներ ես նույն տարածքում են ապրել, բացի 1-2 եկող, այսպես ասած, ցեղերից կամ ազգերից, եթե այդպես անվանենք։ Հիմա ես ուզում եմ մի բան հասկանալ, դա ինչքան պետք է միշտ կրվենք, ավիրվենք, ունեցվածքը, ունեցած մեր երիտասարդները զոհվեն, ամեն ինչ քանդուք հարաբ լինի, հետո տասնյակ տարիներ նորից ուզենան վերականգնեն, այս հարաբերությունների, այս մտածելակերպը, այս վարվելակերպը, այս ձևի մտածելը պետք է վերանա այս տարածաշրջանից, հակառակ դեպքում դեռ 100 ամյակներ, 1000 ամյակներ միգուցե մեր սերունդները շատ վատ տարածքում ապրեն, մեր ուզածը ի՞նչը, մեր ուզածը կա դիվանագիտական լեզու, կա դիվանագիտական համակարգ ինստիտուտ, որը շատ հստակ իր աշխատանքը կատարում, ունենք պարտադիր պետք է ձեր անձնական կարծիքը, անձնական կարծիքը այն, որը որ կբերի մեզի զարգացման, որը որ կբերի մեզի ուժեղացման, իմ անձնական կարծիքը միայն հիմնված է դրա վրա, եթե մի բան պետք է ես անեմ, իմ ազգը կործանվի, տարածքներ հանձնեմ, դարեր շարունակ չկարողանամ ինքնուրույն պետություն ստեղծել, իհարկե դա ինչ ուզում ես խոսի ամենավատ բանն է, ի՞նչ է նշանակում անձնական կարծիքով սա մտնում այնտեղ, թե չի մտնում, ի՞նչ ենք ուզում մենք, այս տարածաշրջանում մեր ուզածն ի՞նչ է, կամ մենք մեր սերունդների առջև պարտավորություն չունենք, լավ չենք կարող նա զարգացած տարածք ստեղծել, տարածաշրջան ստեղծել, մեկս մյուսի հետ նորմալ հարևանություն անել, եղբայր ազգեր կան, եղբայր պետություններ կան, եղբայրություն անենք, մենք իրանց համար ցավանք, ինչ որ իրենք խնդիրներ ունեն, իրենք մեզ համար ցավան, ինչ ամեն անգամ, ինչ ենք ուզում, մեր հնարավորությունները գնահատել եք, ես 30 տարի մի օր հարց տվել եք, այդ որ գնում եք կազինոներում կրվում եք, այդ որ թալանում եք, այդ որ սաղ փողերը հանել եք, դրսերում շենքեր եք ձեռք բերել, ու ինչի համար եք արել, Ղարաբաղը պաշտպանեիք, զենք ձեռք բերեիք, բանակ ստեղծեիք, առողջապահություն ստեղծեիք, նկատի ունեմ մենք լուրջ խնդիրներ ունենք, ու ամեն անգամ կռիվներ ենք անում, չգիտեմ սրա անունը ինչ է, ամեն անգամ ուզում ենք միշտ պատերազմական գործողությունների մեջ լինենք, լաց ենք, հետո ուրիշից պահանջենք, իսկ խոսքը գնում է ինստիտուցիոնալ հարաբերությունների մասին, մեր իշխանությունները, մեր կառավարությունը, ասպան պայմանագիր ունենք այս կամ այն պետության հետ, այդ պայմանագրի շրջանակներում է կառավարությունը արտահայտվել, ոչ մի վատ բան այդտեղ չկա, մենք էլ մեր պարտավորություններ ունենք ու պարտավոր ենք մեր պարտավորությունները նույնպես կատարենք, խոսքը սրա մասին է, Ռուսաստանի Դաշնությունն ունի, Հայաստանն ունի, Ադրբեջանը ևս ունի, պետք է ամեն մեկը կատարի իր առջև դրված կամ իր ստորագրած այն փաստաթուղթը, որը ստորագրել են, ես ուղղակի սա ուզեցա ասել, որ մենք ինչ-որ մի պահ պետք է գիտակցենք, հիմա այդ պատերազմական գործողությունները շատեր ուզում են այդ պատերազմական հատվածները ավելի լայնացնեն, այս նպատակ ուներ ես իմ ասածը, որ շատ մեր հարևան եղբայր պետություններ գիտակցեն, որ պետք չի տարածաշրջանում ոչ մի կոնֆլիկտ ստեղծել, ոչ մի պատերազմական գործողություններ, այլ պետք է մեկս մյուսին աջակցենք, որպեսզի զարգանանք, մեկը հարևաններ ենք, ապրելու ենք դարերով նույն տեղում, խնդրում եմ այդ ռետորիկան, եթե հնարավոր է, մեկս մյուսին հարգում ենք, որպես պատգամավորներ, քաղաքացիներ, եկեք գնանք այս ճանապարհով, շնորհակալություն շատ։ Պարոն Ղարաբաղյան, դուք բանն եք ասում։